Ռուբինյան, նախ ընդհանուրաբար ձեր գնահատականը ինչ է այս հիմա տեղի ունենում Հայաստանում, որովհետև օրեցօր այդ ալիքը տարածվում է եւ այս անհնազանդության, քաղաքացիական անհնազանդության այս ալիքը կարծես թե հանրապետության ողջ տարածքով իր տարածումն է գտնում մարզերով եւ այլն։ Ինչպես կգնահատեք այս իրավիճակը։ Եթե մեկ նախադասությամբ, ապա մենք ականատեսենք համաժողովրդական ընդվզման, հա, որը հիմա եթե իշխանությունները չանցան ժողովրդի պահանջին, հա, եւ Սերժ Սարգսյանը հրաժարական չտա, վերածելու է Թավշյա հեղափոխության։ Աննախադեպ է ինչ որ առումով, չնայած մենք պատմության մեջ ունենք էլի, երբ որ հայ ժողովուրդը ոտքի է կանգնել հանուն արդարության, հանուն ժողովրդավարության, բայց հիմա ի պատիվ Նիկոլ Փաշինյանի, նրա զինակիցների պետք է խոստովանենք, որ քաղաքացիական անհնազանդության փայլուն ծրագիր է իրականացվում, եւ կարծում եմ, որ հաղթանակը շատ մոտ է, հա։ Ըստ էության Սերժ Սարգսյանի միակ հենարանը մնացել է ոստիկանությունը, եւ հիմա ես օգտվելով առիթից ուզում եմ կոչ անել բարձրաստիճան ոստիկանաբետերին, հա, ղեկավարությանը սթափ գնահատել իրավիճակը, այնուամենայնիվ հաշվի նստել այն բանի հետ, որ Սերժ Սարգսյանը չի ընդունվում ժողովրդի կողմից, եւ նա չի կարող պաշտոնավարել, եւ նա չի կարող Հայաստանը Ադրբեջանի վերածել։ Իսկ շարքային անձնակազմին, եթե չեք կարողանում ձեր դժգոհությունը եւ ձեր անհնազանդությունը ցուցաբերել ձեզ ղեկավարողների նկատմամբ, գոնը մատների արանքով արեք, կատարեք նրանց հրամանները։ Այդպիսի երևույթներ արդեն կան, շատ ու շատ շարքային ոստիկաններ ցույց են տալիս իրենց համակրանքը, չեն կարողանում թաքցնել իրենց համակրանքը այս համաժողովրդական շարժմանը, որովհետև նրանք էլ մեր հասարակության մասնիկն են, նրանք էլ են խորապես վիրավորված այս թալանչիների արածից ու չարածից։ Պարոն Ռուբինյան, դուք ասացիք, որ սա քաղաքացիական պայմանագիր կուսակցության, քաղաքացիական անհնազանդության փայլուն ծրագրի հետևանք է։ Այս ընթացքում մենք տեսել ենք տարբեր ուժեր են փորձարել ժողովրդին փողոց դուրս բերել, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց պայքար սկսելու մասին, շատերի մոտ կար թերահավատություն, որ ժողովուրդը այդուհանդերձ փողոց դուրս չի գա։ Ի վերջո, ինչ եք կարծում, ինչ է բերեց նրան այդ ծրագիրը, որ դուք ասում եք, կոնկրետ որ քայլերն էր, որ նպաստեցին այսպիսի զարգացումներին։ Նախ անհամեստորեն ասեմ, որ հանուն Հայաստան պետության ճակատն էլ ամեն ինչ արեց, որպեսզի այսպիսի մի ընդվուզում լինի, բայց պետք է այստեղ ազնիվ լինենք եւ գնահատենք Փաշինյանի եւ իր զինակիցների ուղղակի անսպառ եռանդը, որին գումարվել է նաեւ ստեղծագործական մոտեցումը, հա, այս օրերի ընթացքում, օրինակ, ես ինքս 1-2-3 առիթ ունեցա, որ հուսահատվելու, հա, որ վաղը այսինչ բանը չի ստացվի, մյուս օրը այսինչ բանը չի ստացվի, եւ պարզապես հիացած եմ, թե ոնց կարողացան այդ բոլորը, եւ անձնական, ուրեմն, նվիրվածություն գաղափարին, հա, ինքնազոհության գնալու պատրաստակամություն, անձնական օրինակ ցույց տալը։ Եվ այս բոլորը չէր կարող արձագանք չգտնել ժողովրդի մեջ, եւ մենք հիմա տեսնում ենք բազմաթիվ նման երևույթներ, սովորական քաղաքացիներ, որոնք որևէ համակրանք կամ հակակրանք չունեն, պարզապես երևի 5-6 օր առաջ պարզապես մտածում էին իրանց օրվա հացի մասին, հա, կամ երեխաներին կերակրելու մասին, այսօր աննախադեպ ակտիվություն են ցույց տալիս, եւ սա միայն կարելի է ողջունել։ Նիկոլ Փաշինյանը եւս հայտարարեց օրեր առաջ արդեն, որ Հայաստանում սկսված է արդեն Թավշյա հեղափոխություն։ Դուք իսկապես տեսնում եք ռեալ հիմքեր, դուք խոսում եք այս ամեն ինչի մասին արդեն կարծես թե որպես հաղթանակի, որպես մեծ ձեռքբերման, բայց
իրական արդյունքը ինչի ակնկալիքը որ կա, դեռ այսպես ասած շատ մոտ չի թվում, եթե ես սխալվում եմ, կարող եք ուղղել, դուք տեսնում եք իսկապես հիմքեր, որ կարող է հեղափոխություն տեղ ունենալ, իշխանությունն էլ ցույց է տալիս, որ անհանգստացած չի։ Հաղթանակի համար դեռ շատ ջանք պետք է գործադրենք, բայց նախանշաններ ես իհարկե տեսնում եմ, հա, հիմա այդ փորձերը ինչ-որ երկխոսության մասին խոսելու, հա, Սերժ Սարգսյանը մեծահոգաբար հրաժարվեց իր իսկ թելադրանքով կառավարության, ուրեմն իրեն նվիրած առանձնատնից, հիմա ինչ-որ անհեթեթ բաներ է խոսում, թե տրամաբանությունը չի հասկանում բողոքողների, երևի շատ մեծ տաղանդ է պետք ունենալ, որ 4-5 օր շարունակ ամբողջ քաղաքը կատված արվել ինշան բողոքի, իր ստախոսության, իր վերարտադրվելու և իր իշխանությունը հավերժացնելու ցանկության դեմ, իսկ ինքը տրամաբանություն չի տեսնում, հա, այդ դրանում։ Ես տեսնում եմ, որ այդ բոլորը նրանց անհանգստության նշան է, բայց ցավոք սրտի առայժմ իրենց գործողությունները մի կողմից ոստիկանությանը դրդելով ուժային մեթոդներով զսպելու բողոքի ակցիաները, մյուս կողմից ինչ-որ անհեթեթ երկխոսության կոչեր անելու, ինչու անհեթեթ, որովհետև այդ ինչու՞ չէ երկխոսեցիք, երբ որ կեղծում էիք ընտրությունները, այդ ինչու՞ չէ երկխոսեցիք, երբ որ ձևավորվեց խորհրդարանը և ամեն ինչ արեցիք, որ օրենքներով այլանդակեք ձեր նույն կեղծած սահմանադրությունը։ Հիմա, որովհետև տեսան համաժողովրդական ընդվզումը և անշնոր փորձեր են անում պահպանել այդ ոչ ու փուչ իր աթոռը, փորձելով երկխոսության միջոցով ուրեմն մեղմել բողոքի ակցիաները։ Երկխոսել իհարկե պետք կլինի, բայց միայն Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո, հա, դրանից հետո կարելի է խորհրդարանական բոլոր ուժերի հետ երկխոսել, առ այն, որ խորհրդարանը պետք է հաստատի ժամանակավոր անցումային կառավարություն, որը անվերապահ վստահություն կվայելի այս ոտքի կանգնած ժողովրդի մոտ։ Այ դրա շուրջ կարելի է երկխոսել, որպեսզի իրենք օրինականացնեն այդ անցումային կառավարությունը և նրա ծրագիրը։ Դուք գիտեք, ճակատը վաղուց հայտարարել է, որ այդ անցումային կառավարությունը պետք է 1-1.5 տարում նոր սահմանադրության մշակի, դնի արդար հանրաքվեի, որից հետո արդար ընտրությունների միջոցով ձևավորվեն օրինական իշխանություններ երկրում։ Պարոն Ռուբինյան, անդրադառնալով Հանուն Հայաստան պետության ճակատին և այդ ճակատի հետ քաղաքացիական պայմանագրի համագործակցությանը, երբ եկան Երևան, հասան Երևան, այդ օրը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հստակ պայմանավորվածություն կա ճակատի հետ համագործակցելու, դրանից հետո կարծես թե 2 օր անցավ և կարծես թե այդ համագործակցության եզրերը խախլվեցին, չէր ստացվում, նաև հրապարակումներ եղան, որ Փաշինյանը կտրուկ դեմ է եղել, որ որոշ գործիչներ ելույթ ունենան։ Ի վերջո ինչու չստացվեց ճակատի հետ սերտ համագործակցությունը, իհարկե նրանց անդամներին մենք տեսնում ենք քաղաքացիների շարքերում, բայց որպես կազմակերպիչ, որպես ցույց այսպես առաջ տանող այդ շարքերում, անդամների շարքերում նրանք չկան, ինչ տեղ ունեցան։ Դա մանր հարց է, հա, ինչ-որ պրոբլեմներ իհարկե եղան, բայց որևէ նշանակություն չունեն ոչ շարժման, ուրեմն, ընթացքի, ոչ ելքի հետ կապված, հա, Հանուն Հայաստան պետության ճակատը իր ողջ կազմով և ներուժով առաջին օրվանից կանգնած է հրապարակում, մասնակցում է անհնազանդության բոլոր ակցիաներում։ Մենք բազմից ասել ենք, որ ոչ լիդերության մարմաջ ունենք, ոչ էլ պիտի ընդհանրապես տենց հարցել չէինք դրել, բա մեզ ինչի ձայն չեք տալիս կամ ինչի եք ձայն տալիս։ Դրանք թողնենք հետո, արդեն բան, հա, պոստֆակտում այդ հարցերը շատ հանգիստ կարող ենք քննարկել և վերլուծել, բայց հիմա որևէ նշանակություն չունեն։
Եվ ինչ է կարծում իշխանությունները ի վերջո գործելավոճ իշխանությունների ինչ ուղղությամբ կընթանա, որովհետև երեկ Էդուարդ Շարմազանովը կարծես թե բաց տեքստով ասաց, որ իրենք թե քաղաքական թե իրավական առումով նկատուներ իրավապահ համակարգը պետք է զսպվածություն, հանդուրժողականություն ցուցաբերեն, անգամ ասած արտարոց ոչինչ չկա այս ամենում, ժողովրդավարական երկիր ենք, ինչու եք այդտեղ ինչ որ արտարոց բան փնտրում, այդուք ինչ եք կարծում, սա ինչ գործելավոճ է, ինչ են այսպես ուզում։ Դե չեն ուզում արտարոցը տեսնեն, արտարոցն այն է, որ ողջ ժողովուրդը զզված հենց նույն Շարմազանովի կուսակցությունից, Շարմազանովի ճամարտակություններից և ամենակարևորը Սերժ Սարգսյանի ստախոսությունից, նրա անճարակ 10 տարիների և անփառունակ իշխանությունից ոտքի է կանգնել և պահանջում է, որպեսզի նրանք հրաժարական տան և երկիրը վերադառնա զարգացման ուղին։ Այս պահի դրությամբ թե իրենք են փակուղում հայտնվել, թե երկիրն են փակուղի մտցրել։ Դուք ինչ եք կարծում այս ոճը, որ որդեգրել է Նիկոլ Փաշինյան այս աննազանդության, այս տարբեր ակցիաներով և այլն, սա ի վերջո նպատակ ունի լայն զանգվածների մոբիլիզացնել, թե սա արդեն ինքը իրենով այն բուն գործողություններն են, որոնք պետք են հաջողության հասնել։ Լայն զանգվածները արդեն մոբիլիզացված են, մենք տեսնում ենք, որ քաղաքը պարալիզացված է և ոստիկանությունը անճարակ փորձեր է անում այս բոլորը վերադարձնել նորմալ հուն։ Ոստիկանություն նորմալ հուն վերադառնալու համար Սերժ Սարգսյանը պետք է հեռանա, ուրիշ տարբերակ չկա։ Եթե դուք մտածում եք, որ բռնությունների միջոցով կարող եք խաղաղացնել ժողովրդին և Սերժ Սարգսյանը պիտի շարունակի իշխել Հայաստանում, կարծես Ադրբեջանում, ապա չարաչար սխալվում եք։ Նիկոլ Փաշինյանը այս օրերին նաև բոլոր ընդդիմադիրների ներհամերաշխության կոչով դիմում, միանալ բոլորի կոչերանում միանալ շարժման, այդ թվում անուններով դիմեց հենց իր գործընկերներին, Երկդաշինքի անդամներ Էդմոն Մարուկյանին, Արամ Սարգսյանին, որոնք ի դեպ այս օրերին նշում էին լրություն էին պահպանում և նշում էին, որ խոսեն ամսի 18-ից հետո, ենթադրվում է, որ իրենք մտածում էին դրանից հետո արդեն ակցիաները կավարտվի և իրենք խոսեն, բայց դեռևս լուր են։ Ինչ եք կարծում, ելքի այս կարծես թե արդեն պառակտված վիճակը ինչ կլինի, նա որ համարում եք ի վերջո Էդմոն Մարուկյանն ու Արամ Սարգսյանը միանան, թե դա էլ արդեն անեական խնդիր է, հա, իհարկե լավ կլինի, որ բոլոր այն ուժերը, որոնք անկեղծորեն, ուրեմն, այո, իհարկե անկեղծորեն չեն ընդունում այս սրիկայական ծրագիրը երկրում իշխանությունը բռնազավթված պահելու և երկիրը արևելյան տիպի բռնապետություն սարքելու, շատ լավ կլինի, որպեսզի բոլորը համախմբվեն։ Բայց արդեն սա հիմա այս օրերին այնքան արագ զարգացումներ են գնում, հա, որ սա էլ արդեն երկրորդական խնդիր է, որովհետև ամենակարևորը, որ ժողովուրդն է համախմբված և ժողովուրդը ոտքի է կանգնել։ Մենք էլ ենք կոչանում և քաղաքական ուժերին և մտավորականությանը, հա, որ իրենց բողոքը արտահայտեն, ձայն հանեն, հա, ի վերջո ծակուցուկ մտնելով, դուք ինչ եք շահում, ես չեմ հասկանում, վա, հույսեր եք փայփայում, որ կես տարի հետո եւս մի մեդալ եք ստանալու Սերժ Սարգսյանից, բայց դրանք չի նախար բաներ են, եթե խաղադրույքը երկրի ճակատագիրն է, երկրի զարգացման խնդիրն է։ Վերջին հարցը, ժողովրդին բազմաթիվ անգամներ տարբեր ընդդիմադիր գործիչներ հիասթափեցրել են։ Հիմա ստեղծել է մի իրավիճակ, երբ ժողովուրդը լայն զանգվածներ ժողովրդի դրսում են և կրկին ամեն դեպքում կա այդ վտանգը ժողովրդին չի հիասթափեցնելու։ Այ ինչ պետք է անեն այն ընդդիմադիրները, ովքեր նախաձեռնեցին այս ամենը, որպեսզի խուսափեն այդ արդյունքից։ Արդեն անել, որպեսզի չկրկնեն այն սխալները, որոնք եղել են նախկինում։ Պայքարը մինչև վերջ անկեղծորեն և նվիրվածությամբ տանեն և արդեն արել են դա, արդեն անձնական օրինակով ցույց են տվել և շահել են ժողովրդի անվերապահ վստահությունը։ Այդ վստահությունը պետք է չկորցնել և նպատակասլաց գնալ մինչև հաղթանակը։